Ողջույն, եթերում հաջողության բանաձևն է։ Մանկավարժը նախադպրոցական հաստատությունում կարող է աշխատել միայն այն դեպքում, երբ ունի անսահման մեծ սեր և նվիրում երեխաների նկատմամբ։ Կարևորելով նախադպրոցական մանկավարժության դերը կրթության մեջ, մանկավարժական համալսարանը նախաձեռնել է սերունդների խաչմերուկ խորագրով աշխատաժողով, քննարկման հարթակ տրամադրելով ոլորտի մասնագետներին։ Մնացեք մեզ հետ, քանի որ այս թողարկման ընթացքում խոսելու ենք միջոցառման մասին և փորձելու միասին ներկա գտնվել սերունդների խաչմերուկում։ Մարդու կյանքում զարգացման բոլոր փուլերը փոխպայմանավորված են, և ամեն բան սկսվում է մանկությունից։ Այնինչ երեխան ձեռք է բերում մանկության շրջանում, ուղեկցում է նրան ողջ կյանքում։ Կյանքի սկզբնական շրջանում երեխան զարգանում է ընկալում աշխարհն ու արձագանքում արտաքին միջավայրին։ Միայն բացահայտելով և ճանաչելով երեխայի անհատական առանձնահատկությունները, կարելի է ուղեկցել նրան իր ինքնահաստատման բարձ ճանապարհին։ Հենց այս նպատակն է դրված նախադպրոցական մանկավարժության առջև։ Հայաստանում ուղղությունը զարգացնող միակ բուհը մանկավարժական համալսարանն է, որտեղ կայացավ սերունդների խաչմերուկ խորագրով միջոցառում աշխատաժողովը։ Միջոցառումը յուրահատուկ խաչմերուկ էր, որում հանդիպեցին տարբեր սերունդներ՝ նախադպրոցական տարիքի երեխաներ, նախադպրոցական մանկավարժության և մեթոդիկայի ամբիոնի ավագ և երիտասարդ դասախոսներ, նույն ամբիոնի մագիստրոսներ և երախտավորներ։ Բուհի ռեկտոր պրոֆեսոր Սրբուհի Գևորգյանը շնորհավորեց սերունդների խաչմերուկում հանդիպած աբովյանականներին, որոնց միավորում է միևնույն առաքելությունը՝ սովորեցնել սովորեցնելը։ Այն մոդելը, այն հերոսը, որը հասարակությունը ուզում է ունենալ, ձևավորվում է հենց այստեղ։ Այն քաղաքացին, որի արժեվարության վերաբերյալ մենք հստակ մոդել ունենք և պատկերացնում ենք, ձևավորվում է հենց ձեր ներգործման շնորհիվ։ Այն առաջնորդը, որը պայմանավորելու է և պայմանավորում է Հայաստանի Հանրապետության ոլորտային զարգացումները, ակադեմիական զարգացումը, դա ձևավորում եք դուք, հարգելի և սիրելի նախադպրոցական հաստատության տնորեններ, դաստիարակներ, նվիրալներ։ Ուստի կարծում եմ, ժամանակն է, որպեսզի նոր շունչ, նոր մոտեցումներ, նոր քննարկումներ և նախադպրոցական դաստիարակության և զարգացման հարթակը դառնա իրապես ակտիվ փոխներգործման, հաճախակի միջդիսցիպլինար, ուրեմն այսպես երկխոսությունների հարթակ, որտեղ յուրաքանչյուրը կարող է գոնե առաջարկել կամ ինքը իր համար գիտակցել, ինչ է նշանակում աշխատանք նախադպրոցական տարիքի երեխայի հետ։ Սկզբնական կրթության ֆակուլտետի դեկան Հեղինե Խաչատրյանը շնորհավորեց ներկաներին, ինչպես հարազատ կրթօջախի մեկ Դարիա Հոբելյանի, այնպես էլ սերունդների խաչմերուկում հանդիպելու, միմյանց շնորհակալ լինելու և անցած ուղին վերարժևորելու համար։ Սերունդերին մեկ խաչմերուկում միավորելու գաղափարը նախադպրոցական մանկավարժության և մեթոդիկաների ամբիոնի վարիչի ժամանակավոր պաշտոնակատար Արմինե Մանուկյանինն է։ Հպարտ է, ղեկավարում է ամբիոն, որ ունի պատմություն, գիտական հենք և վստահություն, որ ունի գիտական հանրությանը փոխանցելու նոր գաղափարներ, մեթոդներ։ Միջոցառման ժամանակ բեմը վերածվեց մասնագիտական կարծիքների բախման խաչմերուկի, ուր քննարկվեցին նախադպրոցական կրթության համակարգի մի շարք խնդիրներ և ժամանակակից մարտահրավերներ։ Սոցարցումների արդյունքում ձևավորված խնդրահարույց հարցեր 20-րդ և 21-րդ դարի պրիզմայով։ Թեև շատ դեպքերում սերունդներ ունեցան կարծիքների բախում, բայց եղան նաև համաձայնություններ։ Դա հենց այն խաչմերուկն էր, որտեղ նրանց միավորում էր մասնագիտական միասնությունը։ Միջոցառման ընթացքում բուհի ռեկտոր Սրբուհի Գևորգյանը նախադպրոցական մանկավարժության երախտավորներին հանձնեց մեդալներ։ Նույն մեդալով պարգևատրվեց նաև բուհի ռեկտորը իր ողջ մասնագիտական ուղին հարազատ կրթօջախի հետ կապելու և նախադպրոցական մանկավարժության և հոգեբանության ոլորտում ունեցած ավանդի համար։ Սերունդենի խաչմերուկը շարունակվեց վարպետության դասով։ Ամբիոնի պրոֆեսորները ներկայացրին նախադպրոցական ուսումնական հաստատություններում տարբեր տեխնոլոգիաների կիրառման նոր մոտեցումներ, մեթոդներ և խաղ վարժանքներ։ Միջոցառման ընթացքում ելույթ ունեցավ նաև սկզբնական կրթության ֆակուլտետի երգչախումբը, պրոֆեսոր Վաճական Նավասարդյանի ղեկավարությամբ։
Սերունդների խաչմերուկի հրաժեշտի ակորդը ամենակրտսեր սերնդինն էր։ Բեմում Երևանի քաղաքապետարանի թիվ 43 նախադպրոցական ուսումնական հաստատության սաներն էին, որոնք հանդես եկան շունն ու կատուն երաժշտական ներկայացմամբ։ Նախադպրոցական կրթության մասին խոսենք մանկավարժական համալսարանի, նախադպրոցական մանկավարժության և մեթոդիկաների ամբիոնիի վարիչի պաշտոնակատար մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ Արմենուհի Մանուկյանի հետ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արմենուհի Մանուկյանը մանկավարժական համալսարանի նախադպրոցական մանկավարժության և մեթոդիկաների ամբիոնիի վարիչի պաշտոնակատարն է։ 1992 թվականից դասավանդում է մանկավարժության ամբիոնում։ Մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ Արմենուհի Մանուկյանը դասավանդում է նաև այլ բուհերում։ 2020-21 թվականներին դասավանդել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրում։ Վերապատրաստվել է մասնավորապես պետական կառույցների կազմակերպած մասնագիտական մի շարք դասընթացներով։ 2015 թվականից Հայաստանի Հանրապետության Շիրակ հայրենակցական միավորման վարչության անդամ է և կանանց խորհրդի նախագահը։ 2013 թվականից Հայաստանի Հանրապետության հոգեբանների միության անդամ է։ Մանկավարժական գիտությունների տեխնացու Արմենուհի Մանուկյանը հեղինակել է 100-ից ավել գիտական հոդված, 10 գիրք, 4 մենագրություն։ Տիկին Մանուկյան, քիչ առաջ ականատես եղանք շատ յուրահատուկ միջոցառման, որի ձևաչափը մի փոքր տարբերվող էր, և բացի այդ միջոցառման հենց գաղափարը ձերն էր՝ սերունդների խաչմերուկ խորագրով։ Մի փոքր խնդրում եմ պատմել միջոցառման մասին, թե ինչպես ստեղծվեց այդ գաղափարը։ Գաղափարը ստեղծվեց որպես միջոցառման, ելնելով մեր համալսարանի 100-ամյակի հոբելյանի տոնակատարությունների տրամաբանությունից։ Ինչ վերաբերում է անվանմանը միջոցառման և նրա բովանդակությանը, ապա իմ համոզմունքն է, որ չի կարող որևէ սերունդ առանց մյուս սերնդի գոյատևել, զարգանալ, առաջ գնալ։ Կանգուն է մնում այն շինությունը, որը ունի ամուր հիմք։ Այսօրվա միջոցառման շրջանակներում ես ցանկացա հանրությանը ցույց տալ, որ մենք այդ ամուր հիմքը ունենք։ Մենք ունենք նաև շատ գրագետ կադրեր, որոնք որ ներկայացնում են միջին սերունդը։ Մենք ունենք հրաշալի երիտասարդ ուսանողներ, ովքեր մեր մագիստրոսներն են, սովորում են նաև բակալավրիատում, և մենք իհարկե ունենք նաև փոքրիկ նախադպրոցականցիներ, ովքեր իրենց հրաշալի ելույթով մեկ անգամ ևս փաստեցին, որ մենք հետո եկող շատ հիանալի սերունդ ունենք։ Մի փոքր խնդրում եմ պատմել, թե ինչ փուլերով իրականացավ միջոցառումը։ Ժառանգական նախադրյալը, որը որ ես ունեի իմ մեջ, երևի թե դեր խաղաց նաև այն սիրո և հոգու, որը որ ես դրեցի այս միջոցառմանը։ Երկրորդը շատ ոգևորիչ էր մեր ամբիոնի դասախոսների պատրաստակամությունը, ցուցադրելու իրենց կարողությունները, հմտությունները, հարուստ գիտելիքները և իհարկե կիսվելու դրանցով։ Կա մի պարզ ճշմարտություն, միշտ ավելանում է այն, ինչով կիսվում ես։ Եվ իհարկե սա նաև մի հնարավորություն էր և գիտական հանրությանը, և նախադպրոցական ոլորտի ներկայացուցիչներին կենտրոնացնել մեր համալսարանի, մեր ամբիոնի բազայի ներքո, որովհետև այսօր նախադպրոցական կրթության հետ կապված թե վերապատրաստման և թե այլ գործընթացները շատ են տարածվել։ Եվ որքանով ես կարողացել եմ ուսումնասիրել դաշտը, հասկացել եմ, որ շատ-շատ կազմակերպություններ կամ անհատներ, ովքեր այսօր իրականացնում են նախադպրոցական կրթության ոլորտում վերապատրաստումներ, վարպետաց դասեր, դասընթացներ և այլն, ոլորտի հետ որևէ կապ և աղերս չունեն։ Ես նկատի ունեմ մասնագիտական։ Իմ խորին համոզմամբ ամեն բան պետք է լինի մասնագիտության ներսում։
Եվ եթե հանրապետության առաջատար մասնագետները ոլորտի, լավագույն մասնագետները մեկտեղված են մեկ ամբիոնում եւ դա մայր բուհի, մայր ամբիոնն է, հետեւաբար նախապատվությունը պետք է տրվի հենց մասնագիտական ամբիոնին իրականացնելու այն բոլոր ամեն դեպքում կարևոր եւ պետական խորհրդանիշ կրող, հա, գործընթացները, որոնք որ նախանշված են այսօր կրթության բարեփոխումների շրջանակներում։ Տիկի Մանուկյան, միջոցառումը բացի դրանից նաև աշխատաժողով էր իր ձևաչափով, այն նպատակը ուներ, որ հարթակ տրամադրեր ոլորտի ներկայացուցիչներին խոսելու այսօրվա նախադպրոցական կրթության մասին, ոլորտի մասին, խնդիրների եւ դրանց լուծումների մասին։ Մի փոքր խնդրում եմ առնասնել, թե ի վերջո ինչ արդյունքի եւ եզրահանգման եկան մասնակիցները։ Մենք որոշեցինք անցկացնել սոցհարցում, այսպես փոքրիկ հետազոտություն, որ խնդիրներն են, որ հարցերն են առավել կնճրոտ ոլորտում այսօր դաստիարակների, վարիչների, մեթոդիստների, գիտնականների եւ ոլորտում հետազոտություն իրականացնող մասնագետների շրջանում։ Եւ ամենից շատ հնչած հարցերը և բարձրացրած խնդիրները մենք բարձրաձայնեցինք միջոցառման ժամանակ և դրեցինք քննարկման հենց սերունդների խաչմերուկում։ Մեկ հարցի վերաբերյալ կարծիք էին հայտնել տարբեր սերունդների ներկայացուցիչներ և կարծիքները կարծես թե հակասական էին։ Ուստի աշխատաժողովի նպատակը նաև այն է, որ մենք ձևավորելու ենք այդ կարծիքներից մի արդյունք, որը գրավոր ներկայացնելու ենք մանկավարժական համալսարանի և ամբիոնի կողմից պատկան մարմիններին, իբրև օգնություն, իբրև ուղեցույց, թե որ հարցերի վրա է պետք է, հատկապես ծանրանալ և հատկապես ուշադրություն դարձնել կրթական հետագա բարեփոխումները իրականացնելիս։ Միջոցառման ընթացքում նաև մի միտք հնչեց, որ հենց նախադպրոցական տարիքից է սկսվում վաղվա քաղաքացին։ Խոսենք նախադպրոցական կրթության կարևորության մասին, նաև նախադպրոցական մանկավարժություն, գիտության և նաև մասնագիտության մասին, թե այսօր մեր կրթական համակարգում ինչ դեր ունի նախադպրոցական կրթությունը։ Նախադպրոցական մանկավարժությունը դիտարկվում է մանկավարժական գիտությունների համակարգի մեկ ոլորտ։ Իսկ մանկավարժությունը, որպես այդպիսին, ես կոնկրետ դիտարկում եմ երեք տեսանկյունից։ Նախ, իհարկե, որպես գիտություն, երկրորդը որպես երեխային սիրելու արվեստ։ Եվ երրորդը, որը նույնպես շատ կարևոր եմ համարում, կիրառական հոգեբանություն։ Այս երեք ճյուղերը, երեք ուղությունները, որոնք որ ես դիտարկում եմ մանկավարժական գիտության շրջանակներում, այս պարագայում ես փորձել եմ մեկտեղել նախադպրոցական մանկավարժության և մեթոդիկաների ամբիոնում։ Մեր ամբիոնում տարվում է այս սեր դնելու, հոգի դնելու, երեխային մանկություն ապահովելու գաղափարը։ Անշուշտ գիտելիք ձեռք բերելը, կարողություն և հմտություն ձևավորելը շատ կարևոր բաներ են, բայց երեխան պետք է ունենա մանկություն։ Երեխան իր մանկությունը հիշում է իր մոր, դաստիարակի և հետո իհարկե նաև ուսուցչի սիրուց։ Եթե երեխան ստացել է այդ սերն ու ջերմությունը, ապա երեխան ունեցել է մանկություն։ Իսկ եթե երեխան դա չի ստացել, նա երբևէ իր մանկությունը չի հիշի։ Եվ ամենակարևորն այն է, որ մեր բոլորի կյանքի սցենարը ձևավորվում է մինչև 6 տարեկան հասակը, այսինքն մեր մանկության շրջանում։ Եվ թե ինչպիսի մեծեր մենք կլինենք հասուն տարիքում արդեն, դա ևս կախված է մանկությունից։ Տիկի Մանուկյան, իսկ բացի այն գաղափարից, որ երեխային այդ տարիքում և ընդհանրապես միշտ մարդում պետք է սիրել և այդ սերը ցույց տալ և տալ, նախադպրոցական տարիքում երեխաները ինչ պահանջմունքներ են հիմնականում ունենում, որոնք պետք է տա մանկավարժը այդ երեխային։ Եթե հաշվի առնենք ընդհանուր մարդու բազային պահանջմունքները, ապա բնականաբար նախադպրոցականների պահանջմունքները ևս համապատասխանում են մեր բոլորի պահանջմունքներին։
Բայց եթե կենտրոնանանք զուտ նախադպրոցականի պահանջմունքներին, ապա քանի որ նրանց առաջնային գործունեությունը համարվում է խաղը, բնականաբար նախադպրոցականը անընդհատ ձգտում է խաղի. Եվ այսօր միջոցառման ժամանակ ևս այդ հարցը արձարծվեց, ինչպիսինն էր 20-րդ տարի նախադպրոցականը և ինչպիսինն է այսօրվա 21-րդ տարի նախադպրոցականը։ Իհարկե դրանք բացարձակ տարբեր մարդիկ են։ Այնքանով, որքանով, որ եթե 20-րդ տարի նախադպրոցականը թեկուս խաղային գործունեություն իրականացնելիս նախընտրում էր դրսի խաղերը, սեղանային խաղերը, ապա այսօրվա նախադպրոցականը իհարկե արդեն մեդիա խաղեր է նախընտրում, նախընտրում է էլեկտրոնային համակարգչային խաղեր, ինչ խոսք սա ձևավորում է ավելի ճկուն միտք ունեցող մարդուն, բայց ինչ խոսք նաև սա որոշ տեղերում երեխային վնասում է, վնասում է այնքանով, որքանով, որ կանոնակարգված և օրինաչափ չի բաշխվում երեխայի ուշադրությունը, հիշողությունը և հոգեկան այլ գործընթացներ, որոնք որ շատ կարևոր են։ Ուստի այսօրվա նախադպրոցականի պահանջմունքը այլ է, 20-րդ դարի նախադպրոցականի պահանջմունքը բոլորովին այլ է, բայց մենք չենք կարող համեմատել և ասել, որ 20-րդ դարի նախադպրոցականը ավելի լավն էր, քան 21-րդինը և հակառակը, որովհետև ժամանակն է թելադրում այն պահանջմունքները, որոնք որ դրսևորում են նախադպրոցական երեխաները։ Եվ ինչու չէ նաև, պետք է հիշենք մեր հայտնի մեծերից մեկին, ով ասել է, որ կեցությունն է որոշում մարդու գիտակցությունը։ Հետևաբար, եթե երեխան անընդհատ գտնվում է գադջետների և մեդիաների շրջապատում, բնականաբար նա պետք է ավելի մեդիա ուղղորդված լինի։ Այստեղ այս առումով պետք է նշեմ, որ նոր չափորոշիչներով երեխաների, նախադպրոցական երեխաների վերջնարդյունքներից մեկը նաև մեդիագրագիտությունն է, որը որ արդեն տեղափոխվել է նաև նախադպրոցական ցանց։ Շատ հետաքրքիր թեմայից խոսեցիք Տիկի Մանուկյան, որովհետև մեդիագրագիտությունը տարբեր տարիքներում տարբեր ձև չէ պետք է դասավանդել և ուսուցանել։ Նախադպրոցական տարիքի երեխաները, երբ ասում են, որ նախադպրոցական տարիքի երեխան մեդիագրագետ է, ինչ ենք հասկանում այդ ասելով։ Շատ բարդ հարց է, և այս հարցի շուրջ մասնագետները շատ-շատ ենք մտածել։ Եկել ենք մի եզրակացության, որ այնուամենայնիվ էլի ելնելով երեխային մանկություն ապահովելու գաղափարից, երեխայի մեդիագրագիտությունը չափել նրա տարիքային և հոգեբանական առանձնահատկություններից ելնելով։ Ինչ է սա նշանակում։ Նախադպրոցական երեխան պետք է կարողանա մեդիադաշտում կողմնորոշվել այնքանով, որքանով, որ պետք է կարողանա գտնել, հայթայթել, փնտրել և իհարկե նաև դիտել և օգտվել աուդիո հեքիաթներից, մուլտֆիլմերից, այն խաղերից, որոնք որ իրեն տարիքին հասու են, և իհարկե նաև տարաբնույթ զարգացնող խաղեր և զարգացնող ուսուցանող ծրագրեր դիտել։ Ինչ վերաբերում է օրինակ նկարչությանը, եթե մենք վերցնենք, ապա մենք ունենք Paint ծրագիր, չէ, նկարչական համակարգչային, որը իբրև տեխնոլոգիա շատ համապատասխանում է նախադպրոցականի և տրամաբանությանը, և նրա իմացական զարգացման ոլորտին, և իհարկե իր հերթին ձևավորում է որոշակի գեղագիտական ճաշակ զուտ գունազգացողության առումով։ Այնպես որ այս պարագայում մեդիատեխնոլոգիաները պետք է շատ զգույշ կիրառել, որպեսզի մենք էլի չծանրաբեռնենք նախադպրոցականի ուղեղը, նորից եմ կրկնում, զրկելով նրանց մանկությունից։ Բայց այդ ամենը պետք է նաև վերահսկվի ոչ միայն ուսուցչի, այլ նաև ծնողի կողմից, չէ՞։ Այս պարագայում նախադպրոցական տարիքի երեխաների հետ աշխատող մանկավարժները ծնողների հետ են, չէ՞, աշխատում։ Նախադպրոցական մանկավարժության ոլորտում մենք ունենք հատուկ դասընթաց, որը կոչվում է ծնողական կրթություն։ Եվ անպայման յուրաքանչյուր նախադպրոցական ուսումնական հաստատություն անցկացնում է նաև ծնողների հետ որոշակի ուսուցանող ծրագրեր,
որտեղ ծնողները սովորում են դրական ծնողավարություն. Այսօր արդեն նրանք պետք է անպայման սովորեն նաև մեդիայի հետ շփվելու, մեդիադաշտում կողմնորոշվելու, երեխաների անվտանգությունը մեդիադաշտում ապահովելու և այլ գործիքներ, որոնք որ կոգնեն նաև համագործակցելու նախադպրոցական ուսումնական հաստատության հետ, հենց նախադպրոցականների մեդիագրագիտությունը ձևավորելու գործընթացում. Բայց այստեղ խիստ կարևոր է միջավայրը. Եթե երեխան տանը անընդհատ տեսնում է գադժետի մեջ ծնողին, ապա որքան էլ դաստիրակը կամ նույն ծնողը փորձի երեխային պահել որոշակի հեռավորության վրա այդ գադժետներից, դա չի ստացվելու։ Հետևաբար այստեղ մենք ևս գալիս ենք համագործակցության և ընդհանրապես ամբողջ նախադպրոցական կրթության համակարգը հիմնվում է համագործակցության սկզբունքի վրա։ Մենք պետք է բոլորս միմյանց հետ համագործակցենք և ամենաառաջինը պետք է համագործակցենք մեր փոքրիկ մանուկների և նախադպրոցականների հետ։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Նախադպրոցական մանկավարժության մասնագիտության մասին խոսենք մանկավարժական համալսարանի նախադպրոցական մանկավարժություն բաժնի 4 կուրսի ուսանող Լուիզա Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լուիզա, դուք մասնակցում եք ծերունների խաչմերուկ խորագրով այս միջոցառմանը, խնդրում եմ մի փոքր պատմել ձեր մասնակցության մասին։ Մեզ առաջարկեց դասախոսներից մեկը, Կեր Սիմոնյանը, որպիսի վարպետաս դասերից հետո անցկացնենք խաղվարժանք, որի միջոցով կփորձենք ակտիվացնել հյուրերին մեջ։ Դա ինչ խաղվարժանք էր, ինչ էի կանում։ Խաղվարժանքի վերնագիրը, խորագիրը կոչվում էր գուշակիր, էկրանին ցուցադրվեցին մանկական ստեղծագործությունների նկարներ, և պետք է հյուրերը նկարներին նայելով գուշակեին, թե որ մանկական ստեղծագործությունն է, և ճիշտ գուշակելուց հետո մենք ունկնդրեցինք այդ երաժշտությունը, իսկ վերջում արդեն էկրանը անջատվեց և միացան հայկական, հին հայկական ֆիլմերից երաժշտություններ, և հիմա էլ արդեն պետք է գուշակեն, թե որ ֆիլմի մեղեդին էր։ Իսկ դուք էիք մտածել նման խաղվարժանք, թե նման դասախոսը և ընկեր Մանուկյանը թողել էին մեզ վրա, թե ինչ կարող ենք մտածել, որպեսզի հյուրերը վարպետաս դասերից հետո փոքրինչ թարմանան։ Մենք էլ առաջարկեցինք դա, պատրաստեցինք տեսասահիկը, ցուցադրեցինք ընկեր Մանուկյանին, ինքն էլ իր հավանությունը տվեց, և մենք սկսեցինք աշխատել, արդեն այսօր էլ զբաղվեցինք կազմակերպչական հարցերով, և կարծում եմ ստացվեց մեր խաղվարժանքը։ Առաջին անգամ եք մասնակցում նման ձևաչափով միջոցառման։ Այո, որովհետև քանի որ ես երբ ընդունվեցի համալսարան, այդ ժամանակ եկավ վարակը, մենք մնացինք տանը ու չկարողացանք արդեն կազմակերպել միջոցառումներ, չկազմակերպեցին, որ մենք մասնակցենք։ Նոր այս տարի, երբ արդեն ավարտելու եմ, բախտ վիճակվեց մասնակցել որևէ միջոցառման։ Խոսենք նաև մասնագիտական կողմնորոշման մասին, ինչպես որոշեցիր, որ հենց ուզում ես զբաղվել նախադպրոցական տարիքի երեխաների դաստիարակությամբ և նրանց կրթելով։ Ես դեռ 8-րդ դասարանում էի սովորում միջնակարգ դպրոցում, երբ մի անգամ փողոցի երեխաները առաջարկեցին իրենց հետ կազմակերպեմ հանդես, մարտի 8-ին նվիրված, ու ես համաձայնեցի, որովհետև երեխաները էին խնդրում էին, ուզեցի մերժել, ու ոնց որ դա դարձավ արդեն շարունակական բնույթ կրեց, մենք ամեն ամառ, երբ որ ես արձակուրդ էի, մենք կազմակերպում ենք հանդեսներ, ու արդեն դա ավանդույթ էր դարձել, ու այդ 8-րդ դասարանից էլ որոշել էի, որ պետքա դառնամ մանկավարժ, մեր համալսարանը ինձ համար երազանք էր, որ ես դուրս բացամ, մտնեմ այդ շենք, ու հիմա իմ երազանքը իրականացել է, սովորում եմ այդ մասնաշենքում և իմ ուզած բաժնում։ Եվ արդեն 4 տարի է, շուտով կավարտեք։ Հա, ու շատ տխուր եմ, որ ավարտելու եմ, ու չեմ պատկերացնում, ոնց կարող եմ մյուս տարի արթնանալ ու չգալ համալսարան։ Լուիզա, նշեցիք, որ կորոնավիրուսի ընթացքում դուք օնլայն էիք դասերը անում, իսկ որ ժամանակից արդեն եկաք դասերը բուն անելու, մի փոքր պատմիր ուսանողական առօրյայի մասին բուն համալսարանում։ Շատ ակտիվ ուսանողական կյանք ենք վարում։ Դեռ առաջին կուրսում մեր դեկան ընկեր Խաչատրյանը մեզ ասաց, երեխաներ, շուտ մի վազեք տուն, ու երբ որ մեզ փակե, արդեն մնացինք տանը, ընկեր Խաչատրյանը օնլայն դասեր մեզ հետ անցկացնում, ասեց, այ հիշում եք, որ ես ձեզ ասում էի շուտ մի վազեք տուն, հիմա տնից չեք կարողանալ դուրս գալ, ու այս տարի արդեն որ գալիս ենք, ակտիվ փորձում ենք, ճիշտ ասած, դասերից փախնենք, կուրսով ինչ-որ տեղ գնանք, որ չգիտեմ, ուսանողական կյանքը հիշվի, ակտիվ լինի, հետո որ հիշենք։
Իսկ այդ դասերից փախնելը չի վնասելու հետագայում։ Դե հա, կվնասի, հետո պատասխանեմ տալիս ես։ Պրակտիկաներից խոսենք, քանի որ արդեն 4-րդ կուրս եք, վերջին 2 տարին նաև պրակտիկաների եք մասնակցել, մի փոքր ձեր փորձի մասին պատմեք։ Պրակտիկայի գնում ենք 2-րդ կուրսից, 2-րդ կիսամյակից, սկզբում մեր պրակտիկան պասիվ է, իսկ հիմա արդեն ակտիվ պրակտիկա ենք գնում ու ավելի հետաքրքիր է։ Դե մանկապարտեզներում առաջին 2 ժամում լինում են պարապունքներ բոլոր մեթոդիկաներից եւ արդեն հիմա մենք ենք անցկացնում այդ պարապունքները երեխաների հետ, նախապես պլանավորում ենք եւ անցկացնում։ Շատ հետաքրքիր է ու մի գրամ չեմ փոշմանելի մասնագիտության արդյունքում։ Իսկ երեխաների հետ աշխատանք, քանի որ նախադպրոցական տարիքից ենթադրում են, որ երեխաները բավականին փոքր են տարիքով, ինչպես է նրանց հետ աշխատանք, ո՞նց է ստացվում։ Իսկ դժվար է, բայց երբ որ կարողանում ես երեխաներին հավաքել, երբ որ երեխաները քեզ սիրում են, հարգում են, քեզ լսում են ու շատ հեշտ է իրենց հետ։ Իսկ բացի պրակտիկայից դուք նաև աշխատում եք, չէ՞, ձեր մասնագիտությամբ, ձեր փորձի մասին աշխատանքային մի փոքր կպատմեք։ Աշխատում եմ համարյա 1 տարի է արդեն, ավակ խմբի հետ եմ աշխատում, արդեն հասցրել եմ 1 սերունդ ուղարկել դպրոց, ավարտական հանդես եմ կազմակերպել, շատ հաջող հանդես ստացվեց, ծնողները գոհ էին, տնորենը գոհ էր, կարծում եմ, որ կհաջողեմ իմ մասնագիտության մեջ։ Սովորելու ընթացքում նաև աշխատելը ինչպես է կարողանում համատեղել։ Ճիշտ ասած մտածում էի, որ այս տարի չեմ կարող, որովհետև անցած տարի, երբ որ 2-րդ հերթով էինք, առավոտյան աշխատում էի, 2-րդ հերթով գնում էի դասի։ Այս տարի, քանի որ դարձել ենք առաջին հերթ, տնորենը ուղղակի չցանկանալով ինձ աշխատանքից հեռացնել, իմ ժամերը հարմարացրեց, այդպես հիմա հարմարացնում եմ դասերից հետո եմ աշխատում։ Դե դա նշանակում է, որ լավ կադրերին չեն ուզել կորցնել, ինչը ենթադրում է, որ արդեն ուղղն էլ իր առաքելությունը ճիշտ է կատարում։ Լուիզա, մի փոքր նաև խոսենք մասնագիտական հեռանկարների մասին, ինչպես եք ծրագրում ձեր ապագան։ Միշտ երազել եմ ունենալ իմ սեփական մանկապարտեզը, ու հեռանկարս դա է, եթե որ դուք հարցնում եք մագիստրատուրա, եթե անգամ սովորեմ, սովորելու եմ կրթության կառավարումը, որպեսզի հետագայում կարողանամ իմ մանկապարտեզը կառավարել ճիշտ, մասնագիտությունը ունենամ։ Հեռանկարս դա է, ուզում եմ ունենալ իմ մանկապարտեզը ու տնորինել։ Շնորհակալություն զրույցի համար։ Ուտրեմ ձեզ էլ շնորհակալություն։ Ուսուցիչը ոչ թե նա է, որը սովորեցնում է, այլ նա է, ումից ցանկանում է սովորել։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում նաև սերունդների համագործակցությունն է։ Մեզ կարող եք հետևել դասարան AM-ում, YouTube-ում եւ մեր Facebook-յան պաշտոնական էջում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։